Կարմիր կամուրջ պատմամշակութային հուշարձանի վերականգնման աշխատանքները ակտիվ ընթացքի մեջ են։ Աշխատանքներին հետևել է քաղաքապետը։ Տիգրան Ավինյանը շրջելուց, տարածքը մանրամասն ուսումնասիրելուց և շինաշխատանքների համար պատասխանատու անձանց հետ խոսելուց հետո լրագրողների հետ զրույցում ընդգծել է. Երևանի ամենահին կամուրջը կարելի է ասել ամբողջությամբ վերականգնվում է, քանի որ դրա հիմնական մասը քանդված է եղել։ Կամրջի ճարտարապետությանը համահունչ կառուցվում է մի համալիր, հյուրանոցային համալիր, և ընդհանուր առմամբ ամբողջ այս տարածքը անցել է բարեկարգման ծրագրի ներքո, և ես կարծում եմ շատ շուտով այս հատվածներում ուղղակի զբոսնելը շատ հաճելի է լինելու։ Ծրագիրը իրականացվում է մասնավոր համայնք գործակցության շրջանակում։ Ավինյանը հավաստիացրել է, հաջորդ տարի կամուրջը և հարակից տարածքը ամբողջությամբ բարեկարգված կլինեն։ Ունենք հատվածներ, որոնք որ համայնքային են, դրանք նույնպես բարեկարգման նախագծով կբարեկարգվեն, և կարծում եմ արդեն ամռանը մենք կունենանք ամբողջական նախագիծը պատրաստ։ Կարմիր կամուրջը նախկինի պես կլինի միայն հետիոտնային, այսինքն ավտոմեքենաներով երթևեկություն չի նախատեսվում։ Հատուկ դրա համար ամրացումներ նույնպես արված չեն, ինքը ունիկալ ճարտարապետական նախագիծ ունեցող կամուրջ է, և նաև մշակույթի մեր նախարարության, կրթության գիտության մշակույթի նախարարության մեր գործընկերները առաջարկել են պահպանել նախագիծը իր նախնական տեսքով։ Հրազդան գետի վրայով ձգվող 80 մետր երկարությամբ կամրջի վերականգնման աշխատանքները մեկնարկել են 2023 թվականին։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։